Վեհաշուք ռեստորանն այսուհետ իր դռներն է բացում յուրահատուկ նախընտրողների համար։ Այստեղ բարձրաճաշակը համադրված է շքեղության հետ։ Հաճելի ժամանց առանձնահատուկ միջավայրում։ Նորաբաց Տորա Փելես հյուրանոց ռեստորանն իր յուրահատուկ ճարտարապետական ոճով և դիզայներական նոր լուծումներով պատրաստ է ընդունել շքեղությունը և հարմարավետությունը գնահատողներին մատչելի գներով։ Ի դեպ, Հայաստանում բազմաթիվ ու բազմապիսի ռեստորանների շարքում Տորա Փելեսն առանձնանում է իր ոչ միայն գրավչությամբ, այլև ծառայություններով։ Ռեստորանն առանձնահատուկ է ոչ միայն իր կահավորմամբ ու արտաքին տեսքով, այլ նաև խոհանոցով։ Ես շատ սիրում եմ այս կուխնյան, բնակվում եմ Ամերիկայում, շատ հավանում եմ։ Ինքը յուրահատուկ է իր շոու ծրագրով, որ խոհարարը հենց դիմացը տա պատրաստում, տալիս, որ համ տեսեք։ Եվ ինքը շատ հայտնի է Ամերիկայում, աշխարհում էլ 101 հատ կա, սա լինելու է 102-րդը Երևանում։ Սա խոհարարները Ճապոնիայից հրավիրված են և իր յուրահատուկ ճաշակով։ Յուրահատուկ է նաև նրանով, որ հենց դիմացդ են պատրաստելու ուտելիքը և հաճախորդը ինքը կարող է ասել, թե ինչպես է ուզում ճաշակել իր ուտեստը։ Ճապոնացի հմուտ ու բարձրակարգ խոհարարների կողմից առաջարկվող ճաշացանկը բազմազան է։ Համաշխարհային կերակրատեսակներն իրենց նուրբ համով և յուրօրինակ տեսքով արդեն իսկ հասցրել են գրավել այցելուներին։ Բենիհանա ռեստորան, որ չկա մեր Հայաստանում, այդպես բան չկա, ու ես ճաշակել եմ, շատ համով է, շատ որակով, ու աչքդ տեսնում է ոնց են պատրաստում, ինչ ձևի են պատրաստում, ու իրանց մոտ նման է մեր հայկական ոճին, սխտոր, էլի կծվություն, դե կան ձկներ տարբեր, որ մեր մոտ չկա, բայց դրսից ներմուծում են այստեղ, շատ համով է։ Ինչ որ համ տեսել եմ, շատ համեղ էր, շատ օրիգինալ։ Տորա Փելեսն աչքի է ընկնում իր բարձրաճաշակ կահավորմամբ, գույների ու լուսավորության հաճելի զուգակցությամբ։ Սա մի վայր է, որտեղ տիրում է դասական մթնոլորտ։ Այստեղ այցելելիս ասես հայտնվում ես մի այլ աշխարհում, առանց առօրյա հոգսերի ու խնդիրների։ Շատ յուրահատուկ է իմ կարծիքով։ Նորություններ ունենք արված, որը որ չենք կիրառում ենք Հայաստանում։ Ինքը նորարարություն է որպես դիզայնի մեջ։ Մի քիչ ավելի, ինչպես ասեմ, մեծ քայլերով ենք արել գործողությունները, մեծ նկարչության մեջ ռուսերեն ասված մեծ պիտնոներ ա դրված, էլի։ Օրինակ, մեր ճապոնական այս արձանը, որը որ մենք դրել ենք ստեղ, շենքի հետ մի քիչ համահունչ չի, բայց շեշտադրումը դրվել է իրար վրա։ Հյուրանոցային այս սենյակները եւս զարմացնում են իրենց հարմարավետությամբ ու շքեղությամբ։ Յուրաքանչյուր այցելուի այստեղ ցուցաբերվում է անհատական մոտեցում։ Все, что я здесь увидел, здесь на самом деле все очень тонко продуманное, вообще продуманный дизайн, и не только дизайн, продуманная именно организация. Организация пребывания, организация отдыха. Уровень высокий и хороший. Здесь здорово. Здесь здорово и хорошо. Ընտանեկան հանգիստ, բիզնես հանդիպումներ, ինչպես նաև հիշարժան արարողություններ, այստեղ բոլորը մեկտեղված են։ Հյուրանոցի ողջ տարածքում գործում է անվճար Wi-Fi կապ, տրվում է նախաճաշ, ինչպես նաև կազմակերպվում է հյուրերի ուղեկցում մինչև օդանավակայան։ Համապատասխան եվրոստանդարտին համարները, որ հաճույքով հյուրերը մեր կարան գան, ամեն հարմարությունը կա։ Տորա Փելես հյուրանոցը գտնվում է փոքր կենտրոնին շատ մոտ, Սիրահարների զբոսայգու և Մարշալ Բաղրամյան կայարանի հարևանությամբ։ Յուրահատուկ հանգիստ կազմակերպելու համար երկար մտածել պետք չէ։ Այցելեք Տորա Փելես համալիր և բարձրաճաշակությունը մեկտեղեք շքեղ ու անմոռաց հանգստի հետ։